Եթերում աշխատանքային շաբաթն է սկսում լուրերի լրատվականը, բարև ձեզ։ Եվ այսպես Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության տարածած հաղորդագությունն այն մասին, թե իբր Հայաստանի Հանրապետության զինված ուժերը մեծ քանակությամբ զենք, ռազմական տեխնիկա եւ անձնակազմ է կենտրոնացրել հայ-ադրբեջանական սահմանին, չի համապատասխանում իրականությանը։ Այս մասին հայտնում են Պաշտպանության նախարարությունից։ Բացի դրանից, անդրադառնալով Ադրբեջանի արտգործնախարարության հաղորդագության մեջ տեղ գտած մեկ այլ կեղծ պնդման, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը եւս մեկ անգամ հայտարարում է, որ Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղում բանակ չունի։ Ավելի վաղ էլ Բաքուն ապատեղեկատվություններ տարածել այն մասին, թե իբր հայկական զինված ուժերի ստորաբաժանումները գնդակոծել են ադրբեջանական դիրքերը։ Ադրբեջանը տեղեկատվական հող է նախապատրաստում հերթական սադրանքի համար, այս մասին էլ հաղորդագրություն է տարածել Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը։ Ադրբեջանական լրատվամիջոցները կեղծ տեսանյութեր եւ սուտ տեղեկություններ են տարածում այն մասին, թե իբր Պաշտպանության բանակը տարատեսակ ռազմական տեխնիկա է տեղաշարժում եւ կենտրոնացնում շփման գծի տարբեր ուղություններում։ Այդ օրինակ ապատեղեկատվության տարածմամբ Ադրբեջանը տեղեկատվական հող է նախապատրաստում հերթական սադրանքի համար, նշված է հաղորդագրության մեջ։ Վերադառնանք Սյունիք։ Սյունիքի մարզխորհրդի հերթական նիստի օրակարգային հարցերը քիչ էին, սակայն կարևոր։ Մարզի ու համայնքների ղեկավարների աշխատանքային սեղանին սուբվենցիոն ծրագրերի հետ կապված խնդիրներն էին եւ գյուղատնտեսության ոլորտի բացթողումները։ Թեմայի մասին առավել մանրամասն տեսանյութում։ Չնայած օրակարգային հարցերը քիչ էին, այդուհանդերձ մարզխորհրդի այս տարվա հերթական նիստը տարբերվեց ձևաչափով։ Սյունիքի մարզպետը այն ընդլայնված նիստ որակեց, քանի որ մարզի համայնքների ղեկավարներից բացի այս անգամ հրավիրվել էին նաև ուժային կառույցների ներկայացուցիչներ, որոնց հետ հրատապ հարցեր կային քննարկելու։ Նիստը մեկնարկեց սուբվենցիոն ծրագրերի ներկայացմամբ։ Մարզում 6.6 միլիարդի 24 ծրագիր է հաստատվել այս տարի, գումարի կեսից ավելին 4 միլիարդը կհատկացնի պետությունը։ Սիսյանը միակն է, որն այս տարի ծրագիր չունի, պատճառը անցյալ տարի անցկացված դիմ ընտրություններն էին, որոնք էլ խոչընդոտեցին աշխատանքներին։ Կապանում 11 ծրագիր 2.8 միլիարդ դրամ, պետական մասնաբաժին 67% 1.9 միլիարդ դրամ, տեղ 1 ծրագիր 21 միլիոն դրամ, պետական մասնաբաժին 55% կամ 12 միլիոն դրամ, Գորիս 4 ծրագիր 1.9 միլիարդ դրամ, պետական մասնաբաժին 56% կամ 1.1 միլիարդ դրամ, Տաթև 4 ծրագիր 410 միլիոն դրամ, պետական մասնաբաժինը 65% կամ 267 միլիոն դրամ, Քաջարան 2 ծրագիր 1.2 միլիարդ դրամ, պետական մասնաբաժինը 60% 725 միլիոն դրամ եւ Մեղրի 2 ծրագիր 216 միլիոն դրամ, պետական մասնաբաժինը 70% 151 միլիոն դրամ։ Իսկ ահա եկող տարի մարզում սուբվենցիոն ծրագրերի վրա գրեթե կրկնակի գումար կծախսվի։ 30 նախագծի համար 11 միլիարդ է նախատեսվում։ Պետության մասնաբաժինը ավելի քան 59% է։ Գալիք տարի սուբվենցիաներով առաջատարը Տաթևն է 10 ծրագիր, ապա Կապանը, Գորիսը, Տեղնուսիսյանը, իսկ Մեղրու տարածաշրջանում ընդամենը 1 ծրագիր կիրականացվի։ Առաջին անգամ սուբվենցիաները կգերազանցեն տարեկան 10 միլիարդ դրամը, նշեց Մուշեղ Կոստանդյանը եւ անդրադարձավ սուբվենցիոն ծրագրերի իրականացման ընթացքում ցակած խնդիրներին։ Ավարտված ծրագրերի դեպքում ընդունող հանձնաժողովի կողմից կազմված ակտից հետո համայնքների ղեկավարների կողմից օրենսդրությամբ սահմանված կարգով հիմնականում չի տրվում ավարտական շահագործման թույլտվություն, ինչի արդյունքում հնարավոր չէ իրականացնել կատարված աշխատանքների իրավական վերջնական ձևակերպումները։ Այն շինարարական կազմակերպությունները, որոնք շահել են մրցույթը, բայց մարդկային ներուժով ու տեխնիկայով չեն կարող կատարել ստանձնած պարտավորությունները, դուրս կմնան ծրագրերից։ Այդպիսի կազմակերպությունների ցանկ կկազմվի։ Մարզպետ Ռոբերտ Ղուկասյանը մատնանշեց բոլոր համայնքներում առկա խմելու ջրի պակասի խնդիրը, որը պետք է ծրագրերում առաջնահերթ լինի։ Օրինակ Սիսյան համայնքը ինքը լուրջ խնդիր ունի, գյուղերի ճնշող մեծամասնությունը ապահովված չի խմելու ջրով ամբողջությամբ, կամ ինչ-որ աղբյուրներ են կամ մի թաղամաս ունի մնացածություն, սա լուրջ խնդիր է։ Բայց ի՞նչն է տարօրինակ, տարօրինակ է, որ շատ հաճախ սուբվենցիոն հայտերում գալիս են ծրագրեր, որոնք որևէ առանջություն չունեն, ասենք ներկայացված հիմնախնդիրների։ Այսինքն ներկայացնում ենք, որ այստեղ խնդիր կա, ջուր չունեն մարդիկ, բայց սուբվենցիոն ծրագրերն արվում են այլ ուղղությամբ։ Մարզում վարելահողերի միայն 50%-ն է մշակվում, մնացածը մարդկանց համար նպատակահարմար չէ։ Ցորենի սերմացուի հարցում գյուղացիները օգտվում են պետական աջակցման ծրագրերից, սակայն մի մասը ճիշտ չի ապահովագրում բերքը։ Արդյունքում կարկտահարության կամ երաշտի դեպքում զրկվում են ապահովագրական գումարներից։ Որինակ ապահովագրել է հունվարի 1-ից մինչև 6 ամիս։
Ba, ինչ նա պետք է պահագրել։ Սխալին, էլի սխալին ապահագրել։ Հունիսից են սկսել ապահագրությունը։ Հունիսի 1-ից, Շիկաղով 27% ունեն փաստաթի ապահագրում, հունիսի 1-ից։ Այսինքն, դա իմաստ չուներ իրաց ապահագրում, թե ինչի համար են ապահագրել չեմ հասկանում։ Ես իրանց հետ բացատական աշխատանք եմ տարել, իրանց հասկացրել եմ, ասել եմ հունիսի 1-ին, եթե դու ապահագրում ես, իմաստը ո՞րն է։ Ուղղակի տեղեկացրեք, երբ որ աշնանացան ասցում, թող ապահովագրեն մարդիկ, ճիշտ է, հլը հասկանանք, տեսնենք ոնց է մեխանիզմը աշխատում, եթե չեմ սխալվում, մենք խնդիր, ինչքանով որ Տիկին Ղազարյանն ինձ ներկայացրել է, օդերևութաբանական կենտրոնը պիտի հաստատի, որ եղել է երաշտ, որ դա համարվի երաշտ, ճիշտ եմ հասկանում։ Ըստ վարչության պետի, մարզում ընդամենը մոտ 1 միլիարդ դրամի փոխհատուցում է տրամադրվել գյուղացիներին։ Գորիսում և Կապանում օրերս անցկացվեց աշխատանքային օրենսգրքի հաստատված փոփոխությունները թեմայով սեմինար, այն վարեց աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության աշխատանքի և զբաղվածության վարչության պետը։ Մասնակիցների խոսքով սա տեղում հուզող հարցերի պատասխան ստանալու լավ հնարավորություն էր։ Ինչպես գիտենք, վերջերս աշխատանքային օրենսգրքի 266 հոդվածից 122-ում տեղի են ունեցել փոփոխություններ։ Դրանց գալի մասը հուլիսի 31-ից ուժի մեջ է մտել, մի մասն էլ դեկտեմբերի 1-ից կգործի։ Կատարված փոփոխություններին շահագրգիռ կողմերին տեղում ծանոթացնելու նպատակով Գորիսում և Կապանում օրերս Էդուքս ուսումնական կենտրոնը աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության հետ համագործակցությամբ կազմակերպել էր սեմինար։ Հանդիպումը ստացվում է 2-ստեք շահավետ, որովհետև եւ ներկայացնում եմ այն փոփոխությունները, որ մենք իրականացրել ենք, եւ նաեւ ստանում եմ առաջարկներ, քննարկում, իրազեկում, հետագայում նոր մտքեր են ծագում նոր փոփոխությունների համար, որովհետեւ միայն այս պարագայում կարող ենք մենք առաջ գնալ, եթե մենք գիտենք կոնկրետ իրարողները օրենսդրության, ինչ բացեր են տեսնում, ինչից են գո, որովհետեւ օրինակ փոփոխությունը, երբ որ ներկայացնում եմ, կան փոփոխություն, որից միանգամից շատ զգում ես, որ գոհ են, կա որ տեսնում ես, որ այդքան էլ ոչ, մանավանդ կարող փոփոխություն լինի կգործատուի համար, սպասը լինի, բայց օրինակ աշխատողի համար ոչ, կամ ճիշտ հակառակը։ Ոլորտի պատասխանատուները կարևորեցին հանդիպում քննարկման ոչ առցանց տարբերակով անցկացումը, քանի որ այսպիսով կարողացան օրենքի փոփոխությունների համահեղինակի հետ անմիջական շփման պայմաններում ստանալ հուզող հարցերի պատասխանները։ Կարծում եմ, որ աշխատանքի ընթացքում կպարզվի, որքանով են արդյունավետ փոփոխությունները, եւ քանի որ մեզ խոստացել են, որ հետադարձ կապի միջոցով նորից կարող են մեզ օգնել, եւ մեր աշխատանքները ավելի կանոնակարգված կլինեն, եւ կպաշտպանվի եւ աշխատողի շահը, եւ գործատուի շահը։ Բազմաբնույթ են կատարված փոփոխությունները՝ արձակուրդի, աշխատանքային պայմանագրի լուծարման, կենսաթոշակառուների աշխատանքից մինչև գործադուլի իրավունք։ Նախարարության աշխատանքի և զբաղվածության վարչության պետի հավաստմամբ դրանք ավելի կհստակեցնեն գործատու աշխատող հարաբերությունները։ Արձակուրդները, պայմանագրի լուծման հետ կապված խնդիրները, համատեղությամբ աշխատանք, աշխատաժամեր և վարձատրություն հիմնական հանդիպող խնդիրներն են, կարելի ասել չկա լսարան, որտեղ մենք այդ խնդիրներին չբախվենք եւ այս մասով չունենանք հարցեր։ Կարծում եմ, որ այս փոփոխությունները, որոնք արդեն իսկ իրողություն են, բավականին խնդիրներ կլուծեն։ Իսկ նրանք, որոնք որ դեռ չեն լուծվել կամ առաջիկայում ի հայտ կգան, մենք ունենք այդ կամքը, ցանկությունը, որ այս մասով եւս առաջիկայում հանդես գանք փոփոխություններով եւ ինչու՞ չէ նաեւ սիրով նորից հանդիպելու եւ իրազեկելու, որովհետեւ հանդիպումները միայն մեզ մոտիվացնում են, որ ավելի հաճախ հանդիպումներ կազմակերպենք, լինենք մարզերում, չզլանանք։ 9-րդ մարզն է Սյունիքը, որտեղ անցկացվեց հանդիպումը, բայց չի բացառվում, որ մարզի այլ քաղաքներում ևս կազմակերպեն նմանատիպ քննարկումներ, մանավանդ որ ոլորտն այնպիսին է, որտեղ ժամանակ առ ժամանակ փոփոխություններ են արվում։ Քաջարանում ուսանողական ամառ 2023-ի բացման հանդիսավոր արարողությանը նախորդել են մարզական միշակ միջոցառումներ, որոնց զուգահեռ ուսանողները 10 օր շարունակ համերգային ծրագիր էին պատրաստում։ Այս մասին առավել մանրամասն դիտեք մեր հաջորդ տեսանյութում։ Օգոստոսի 11-ին Քաջարանում արդեն ավանդական դարձած ուսանողական ամառվա պաշտոնական բացումներ։ Միջոցառումն անցկացվում է Քաջարանի համայնքապետարանի նախաձեռնությամբ և Զանգեզուրի պղանձամոլիբդենային կոմբինատի հովանավորությամբ։ Ուսանողական երիտասարդական ռազմահայրենասիրական հավաքին մասնակցում է շուրջ 60 քաջարանցի։ Երկրորդ տարին եմ մասնակցում եմ ուսամարին։ Այս տարի շատ մեծ սպասելիքներ ունեմ, որովհետև կոլեկտիվը շատ լավն է, ընկերական շրջապատս էլ այստեղ։ Պլանավորում ենք լավ հանգստանանք, միասին ուրախանանք, պլանավորում ենք այս տարվա ուսամարը Քաջարանում անցկացնենք շատ լավ, և հուսով եմ շատ լավ էլ կանցնի։ Ուսանողական ամառը մեկնարկել է օգոստոսի 1-ին, մինչև բացման արարողությունն անցկացվել են սպորտային մրցաշարեր, կազմակերպիչների խոսքով բացման հանդիսությունը մշակութային միջոցառումների յուրատեսակ սկիզբն է։
կլինի արշավներ դեպի գեղատեսիլ վարեր, դրոշի տեղադրում, նաև ինքնակառավարման օր մեկ օր կհայտարարվի, որից հետո ուսանողները քաղաքի օրվան կմասնակցեն քաջանի 65-րդ տարի դարձին և հիմնական միջոցառումների մասնակցությունը կբերեն քաջանի ուսանողները։ Տեր Շիրակ Քահանախանոյանն իր օրհնությունն էր բերել ներկաներին և ընդգծեց, որ երիտասարդները համայնքին աշխուժություն են տալիս, հանդիսանում են քաղաքի կենսունակության գրավականը։ Համայնքի մեջ այսչափ ներկայանալի երիտասարդներ, մասնավորաբար ուսանողներ ունենալու պարագային ձեր խնդրությամբ և ձեր մտայնության մեջ լի արկածախնդրությամբ կարող ենք նոր որակ, նոր թափ և նոր ընթացք հաղորդել ձեր հարազատներին, ժողովրդի միովմանիվ, ծնողներին, ձեր ընկերներին և բոլոր նրանց, ովքեր կշրջապատեն ձեզ։ Իմացեք, որ դուք շարժալիթ եք կյանքի նոր որակ և ընթացք հաղորդելու։ Քաջարանի համայնքապետը խոսեց ուսանողների ակտիվ լինելու կարևորության մասին, քանի որ հենց նրանք են ապագա բժիշկները, սպաները, ուսուցիչները, իսկ կրթությունը վաղն ավելի լավ համայնք ունենալու լավագույն երաշխիքն է։ Եվ հավատացնում եմ ձեզ, որ մենք ջանք վերջին չենք խնայելու այդ ճանապարհին ձեզ աջակցելու համար։ Սիրելի ուսանողներ, մաղթում եմ ձեզ հաջողություններ, նորանում ձեր բերումներ, հաջողություններ, որպեսզի մենք վաղը հպարտանանք մենք մերը ունեցած նվաճումներով և ձեր բերումներով։ Քաջարան քաղաքի հիմնադրման 65-ամյակին նվիրված միջոցառումների շարքից հետո երիտասարդ քաջարանցիները մեկնելու են Հանքավան, մի քանի օր իրենց հանգիստն անցկացնելու։ Վերադառնանք մայրաքաղաք։ Մեգերյան Կարպետ մշակութային համալիրում տեղի է ունեցել Տարաս Ֆեստ 5-րդ փառատոնը, որի նպատակն է հայկական մշակույթի և մասնավորապես տարազի ժողովրդականացումը ինչպես Հայաստանի բնակիչների, այնպես էլ զբոսաշրջիկների շրջանում։ Փառատոնն իրականացվում է Հայաստանի զբոսաշրջության կոմիտեի աջակցությամբ։ Միջոցառմանը ներկա էր նաև Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Քրիստինա Քվինը։ Այս կոկնոցի վրա ներկայացված են տարբեր տեսակի նախշեր, իրանք վիշապան նախշ կա։ Արդեն 5-րդ անգամ Հայաստանում անցկացվում է Տարաս Ֆեստ մշակութային միջոցառումը, որը թե հայ հասարակությանը, թե զբոսաշրջիկներին ներկայացնում է հայկական հարուստ ու ինքնատիպ մշակույթը։ Զբոսաշրջության կոմիտեի նախագահ Սիսիան Պողոսյանը նշեց, որ նման միջոցառումներով զարկ է տրվում փառատոնային զբոսաշրջությանը։ Այսօրվա փառատոնը, միջոցառումը իհարկե ցույց է տալիս մեր շատ հարուստ մշակույթը, տարազներով, ձեռագործներով և այլն, և բավականի զբոսաշրջիկի հոսքը նաև ապահովելու, թե Հայաստանում, թե դրսից, և իհարկե մենք շատ ուրախ ենք, որ կարող ենք աջակցենք այսպիսի փառատոններին, որ մեր երկրի հարստությունները ցույց տանք։ Սիսիան Պողոսյանը նկատեց, զբոսաշրջիկների հետաքրքրվածությունը շատ մեծ է հայկական մշակույթի նկատմամբ։ Նա նաև նշեց, որ ներկայում զբոսաշրջիկների մեծ հոսք կա հատկապես Ռուսաստանից, Իրանից, Վրաստանից, նաև եվրոպական երկրներից։ Փառատոնն այս 5 տարիների ընթացքում մեծ զարգացում է ունեցել։ Հայ արհեստագործներն ու դիզայներներն ամեն տարի ներկայացնում են նոր հավաքածուներ։ Տարաս Ֆեստը ոչ միայն փառատոն է, այլև հայկական մշակույթը պահպանելու ու հանրայնացնելու լավագույն միջոց։ Մենք ունենք հնարավորություն ներկայացնելու իմ ձեռագործ Հայաստան վարպետներին արդեն նոր ֆորմատով, և մեր բոլոր վարպետները այսօր արհեստագործների միության մեջ են, իսկ այսօր դուք տեսնում եք համալրված ցուցահանդես, որտեղ այստեղ մենք ունենք ներկայացված արդեն 4 մարզ ավելացված, երբ որ մենք վերջացրեցինք իմ ձեռագործ Հայաստանը Ամերիկայի Միացյալ Նահանգների Սմիթսոնյան ինստիտուտի և USAID-ի շնորհիվ ստեղծված ծրագիրը, մենք կարողացանք ևս 4 խումբ ավելացնել, 4 մարզ ավելացնել, ու հիմա դուք տեսնում եք այսինց համալրված մեծ ցուցահանդես։ Ասեմ, որ տարազի փառատոնը արդեն ամրագրվեց գոնե մեր համար որպես
փառատոն, որը կլինի ամենամյա, որտեղ մենք կարողացանք կազմակերպել սա բարձ ամառային շոկին, չկարողացանք հետաձգել, որովհետև իրար հետևից ունենք ցուցահանդեսներ եւ կարողացանք տեղափոխել ցուցահանդեսը, վերել միանգամից այնպիսի փակ հարթակ, որտեղ էս շոկի պատճառով տեղափոխված ցուցահանդեսը միևնույնն է կայացավ։ Տերյան մշակութային կենտրոն հասարակական կազմակերպության տնօրեն Լիլիթ Մելիքյանը նշեց, հայկական ձեռագործ աշխատանքները լայն տարածում են գտել նաև արտերկրում։ Տարասվեստ փառատոնին ներկայացված էին ոչ միայն տարազներ, այլև հայկական կարպետներ, ձեռագործ տիկնիկներ և այլ աշխատանքներ։ Միջազգային անցուդարձից Ադրբեջանի ժողովրդական ճակատ ընդդիմադիր կուսակցությունը միջազգային հանրությանը կոչ է անում պատժամիջոցներ սահմանել Ալիևի վարչակազմի դեմ մարդու իրավունքների կոպիտ խախտումների համար։ Իլհամ Ալիևի ռեժիմը համառորեն ցանկանում է Ադրբեջանը վերածել Հյուսիսային Կորեայի պես երկրի և միջազգային հանրությունը պարտավոր է կանխել դա։ Ադրբեջանում ձերբակալությունների նոր ալիքի ֆոնին հայտարարել է քաղաքական ուժը։ Անկախ աղբյուրների փոխանցմամբ Ադրբեջանում վերջին շրջանում անկախ արմիությունների մի խումբ ներկայացուցիչներ են ձերբակալվել Արաքիչների տուգանունների դեմ իրենց բողոքի պատճառով։ Իլհամ Ալիևի ռեժիմը, որը հայտնի է իր կոշտ ավտորիտարիզմով և ռեպրեսիվ սովորություններով, մեծ սպառնալիք է համարում ցանկացած կազմակերպություն և բողոքի ցույց, որն իր վերահսկողությունից դուրս է։ Հայտարարում է ժողովրդական ճակատը, որի մոտ մեկ տասնյակ ակտիվիստներ ևս գտնվում են ճաղերի հետևում։ Միջազգային մյուս լուրերին առաջարկում եմ ծանոթանալ համառոտ տեսաշարով։ Կիմ Չեն Ընը հանձնարարել է կտրուկ բարձրացնել մարտավարական հրթիռների արտադրության ծավալները։ Նա նաև հրատապ խնդիր է համարել ռեակտիվ հրանոթների կառավարվող արկերի արտադրության աճը երկրաչափական պրոգրեսիայով։ Չինաստանում հայտարարել են, որ Սի Ցինպինի և Պուտինի ղեկավարությամբ անընդհատ համապարփակ ռազմավարական գործընկերություն կզարգանա։ Ուկրաինական բանակում չեն բացառել Կիևի դեմ Ռուսաստանի կրկնակի հարձակման հնարավորությունը։ Լատվիայի վարչապետ Կրիշյանիս Կարինշը հայտարարել է, որ հինգշաբթի հրաժարականի դիմում կներկայացնի երկրի նախագահին։ Նա ասել է, որ կուսակցությունները, այդ թվում ազգային պահպանողական բոլորը Լատվիայի համար, արգելափակում են տնտեսական աճի հնարավորությունները։ Հավայան Մաուի կղզում հրդեհների հետևանքով զոհվածների թիվը հասել է 96-ի։ Այդ կղզիներում բռնկած հրդեհները դարձել են Միացյալ Նահանգներում ամենամահաբերները վերջին 101-ի ընթացքում։ Մարզաշխարհի նորություններից։ Բելարուսում ավարտին մոտեցող ԱՊՀ խաղերում Հայաստանի ներկայացուցիչ Բորիս Շատվերյանը ոսկե մեդալ է նվաճել սամբոյի մրցաշարում։ 79 կիլոգրամ քաշային կարգում նա հաղթել է Բելարուս և Ղազախ մարզիկներին և դուրս եկել եզրափակիչ, որտեղ պետք է մրցեր Տաջիկստանի ներկայացուցիչի հետ։ Սակայն մրցակիցը վնասվածքի պատճառով չի ներկայացել և Շատվերյանն արժանացել է ոսկե մեդալի։ Մարզական այլ լուրերը համառոտ տեսաշարով։ Անտոնիո Կոնտեն և Լուչանո Սպալետին Իտալիայի հավաքականի գլխավոր մարզիչի հիմնական թեկնածուներն են։ Գրոսմայստեր Հայկ Մարտիրոսյանը դարձել է Ռումինիայի Արադ քաղաքում անցկացված շախմատային մրցաշարի հաղթող։ Սաուդյան Արաբիայի Ալ Նասրի և Պորտուգալիայի հավաքականի 38-ամյա հարձակվող Քրիշտիանու Ռոնալդուի հետևորդների թիվը Instagram-ում հասել է 600 միլիոնի, նա է ցուցանիշով առաջինն է մոլորակի վրա։ Մադրիդի Ռեալի և Բրազիլիայի հավաքականի 25-ամյա պաշտպան Էդեր Մելիտաոն ձախ ծնկի խաչաձև կապանի ծանր վնասվածք է ստացել և հանդիպումները բաց կթողնի մոտ 6 ամիս։ Եվ առաջում առաջիկա օրերի եղանակային կանխատեսումների մասին։ Հանրապետությունում այս օրերին ևս կշարունակվի բարձր ջերմային ֆոնի պահպանումը։ Մասնարապես օգոստոսի 14-ից 18-ից հերեկը ժամը 16-ից 18-ն ընկած ժամանակահատվածում Արարատյան դաշտում, Սյունիքի հովիտներում և Երևանում կանխատեսվում է մինչև 40-ից 42 աստիճան տաքություն։ Այդ նույն ժամանակահատվածում Երևանում, Արարատյան դաշտում, Արագածոտնի, Կոտայքի, Վայոց ձորի նախալեռնային հատվածում, Սյունիքի և Տավուշի հովիտներում սպասվում է նաև բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։ Եթերում լուրել ատվականներ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս հաջողություն։